Հատուկ մանկապարտեզ գնացող ախպերների համար այս էս մի հատ խալադոկ սարուշկա եմ առաջարկում, ախպեր ջան, իրա խալադոկ շալվարով, բրատ ջան։ Էս շորերով եթե դու գնացիր մանկապարտեզ, ախպերս, դաստիարակը քեզ զոռով չի քնացնելու, էն ճաշդ էլ որ չկերար, ցավդ տանեմ, երբեք գլխիդ չեն լցելու, ախպերս։ Հը, լավն էր, հələ բեր նայեմ։ Արա, դե լավ էլի, Հայկազ ջան։ Հազար ասի, էդ կամերան մի քիչ վերև պահի։ Սաղ վիդեոներիս մեջ դեմքս չի երևում, ախպեր։ Գիտես, իմ համար հեշտ ա։ Գնա, է, գնա, թող գործ անեմ, հազար հատ պատվեր ունեմ։ Վերջ, բալես, արի գնանք քեզ մի հատ էլ վերնաշապիկ վերցնենք ու մի 3 տարի շոր չենք առնի քեզ։ Մամ, կնի գոնե էս մեկը մի քիչ որակով լինի։ Ես դպրոց եմ գնում, ոչ թե շինարարություն անելու։ Հա, բալես, հենց դրա համար էլ ստեղ ենք եկել։ Բայց դու մի մոռացի, որ քո պապան դիվանի վարորդ ա։ Արի գնանք տեսնենք քեզ ինչ ենք վերցնում։ Մեր ունեցածի չափով կանենք։ Արի։ Так, ջութակահար ախպերների համար խալադոկ շալվարներ, մեկ է բժիշկ ախպերների համար խալադոկ խալաթներ։ Ներեցեք, բարև ձեզ, ինչ վերնաշապիկ կարող եք առաջարկել։ Վերնաշապիկ, այսինքն մեր հայկական սարուշկեն նկատի ունես, քուրս։ Դե դժվար վերնաշապիկ ասելով գլխարկ նկատի ունենայի։ Քուր ջան, արի դու մի բարկացի, ու տես հեսա հարազատ ախպերդ քեզ ինչ վերնաշապիկներ ա ցույց տալի։ Այ օրինակ, էս մեկը ցավդ տանեմ, մաքուր իտալական բամբակ ա, լը մի հատ զգա, լը զգա։ Որակ եմ ասել, գնա գալիս եմ։ Ուրեմն էս սարուշկեն որ հագնում ես, էլ ընդհանրապես կարաս դուխի չցանես։ Իրա վրից միշտ լավ հոտ ա գալի, ցավդ տանեմ։ Իսկ ինչ արժի։ Դե ընդհանրապես 70 000 դրամ ա, բայց եթե տղուս համար ա, 10 000 դրամով կլինի։ Թո տանի հագնի եգյանս։ Ձեռք եք առնում։ Շատ թանկ ա, մի քիչ ավելի էժան տարբերակ չունեք։ Ավելի մատչելի, ցավդ տանեմ։ Սենց մաքուր գերմանական բամբակով տարբերակ կարամ առաջարկեմ, էսի լրիվ հարգանք ու պատիվ ներշնչող սարուշկա, ցավդ տանեմ։ Էս սարուշկով եթե տղես գնաց դպրոց, ցավդ տանեմ, սաղ դասատուները հարգելու են, պատվեն ու մենակ իններ նշանակեն։ Իսկ ինչ արժի։ 7000 դրամ հարազատ երեխուս համար։ Իսկ ավելի էժան տարբերակ կա։ Ավելի էժան սես մի հատ տարբերակ կարամ առաջարկեմ քվորս, էսի մաքուր ռուսական բամբակ ա։ Էս նույն մոդելից Պուտինը ջահել ժամանակ հագնում էր, դասի էր գնում։ Դու գիտես, որ էդ էս սարուշկեն չհագներ, դրան հիմա ով էր ճանաչելու, այդ ցավդ տանեմ։ Իսկ դա ինչ արժի։ Էս մոդելը հատուկ հարազատ երեխուս համար 5000 դրամով։ Իսկ ավելի էժան։ Հա, տենց։ Ավելի մատչելի մի հատ սես տարբերակ կարամ առաջարկեմ, ճիշտ ա, էսի վրացական բամբակից ա, բայց ոչ մի բանով ռուսականին չի զիջում։ Էս սարուշկեն հատուկ խինկալի ուտող ախպերների համար ա։ Էն որ խինկալին վեկալում ես, էս կծում ես, էդ ջուրը չռում ա վրեդ, ախպեր ջան, լաք ա չի մնում էս սարուշկի վրա։ Ինչ արժի։ Էս էլ հատուկ երեխուս համար 3500 դրամ, ցավդ տանեմ։ Իսկ մի քիչ էլ էժան, ավելի մատչելի։ Մի քիչ էլ ավելի էժան։ Կա տարբերակ, ցավդ տանեմ, կա։ Արի հանդերձարան, տղես։ Էհեն, քուր ջան։ Էս էլ ամենաէժան տարբերակը։ Ուղղակի ամեն լողանալուց հետո պետք ա թազեն նկարես։ Գժվել եք դուք։ Էս ինչ եք արել երեխայիս հետ։ Էս ինչ ա վիճակդ, մի հատ անցի արագ, մենք ստեղ անելիք չունենք։ Հարազատ ջան, կարող ա գույնը դուրս չեկավ, դրա կարմիրն էլ ունեմ։ Մեր հայկական կարմիրը։